Այոց երկրի հայ շինարար, ու հիշի սելավի սերուն։ Սելավի չէ, սելֆի։ Իսկական ուստի շորերը պետք է կեղտոտ լինի, բայց գործը մաքուր։ Էդ ինչի ես չորացած ցեմենտի հայացքը ունեմ։ Նորից համոյի ցանցն ես ընկել։ Է, համոյի ցանց չէ, համացանց։ Հետո էլ իդեալ խանութների ցանց եմ ընկել։ Նորություններ կան, տես, իդեալ համակարգում ամբողջ լոգասենյակը ապարիկ, ամսական ընդամենը 6500 դրամով։ Էդ լոգասենյակը շատ լավն էր, հենց հիմա էլ կգնանք, դու հետո ակուստիկան կստուգենք։ Իդեալ համակարգ, դեպի կատարելություն։